ասենք երբ որ քաղաքում բնական աղետ է եւ օրինակ ինչ որ մեկը առաջարկում է կամ նույնիսկ չի առաջարկում այդ բնական աղետը հաղթահարելու գործում աջակցել, շատ անտրամաբանական կլինի, որ որևէ օգնություն մերժվի, որովհետեւ ես կարծում եմ, որ այն իրավիճակը, որը աղբետ կապված կար, դա ըստ էության բնական աղետի նման բան էր Երևան քաղաքում, այդ նույնն էր, թե ջրհեղեղ լիներ եւ ենթադրենք որևէ մեկը այդ ջուր քաշող մեքենա առաջարկեր եւ ասեն, գիտեք, մի հատ եկեք կողմնորոշենք, չկա այդպիսի բան ընդհանրապես աշխարհում։ Հիմա հարցի երկրորդ կողմը, օրինակ, կա արդյոք այստեղ մտահոգություն, որ դա կարող է լինել կոռուպցիոն երևույթ, այսինքն շահերի բախում եւ այլն։ Այս վերջին օրերս, երբ որ շատ քննարկվեց Սամվել Ալեքսանյանի թեման, ես տեղեկություններ պահանջեցի եւ պարզվեց, որ այդ նվիրատվությունից հետո, կոնկրետ նրան պատկանող ընկերություններից մեկի նվիրատվությունից առաջ էլ հետո է։ Ինչ է տեղի ունեցել, ասենք մի սեփականաշնորված մանկապարտեզ Երևանի քաղաքապետարանը հետ է վերցրել եւ վերադարձրել է համայնքին։ Երկրորդ օրինակը, նրա ընտանիքին պատկանող մի շինարարություն, շինարարության կապակցությամբ Երևանի քաղաքապետարանը շատ խոշոր տուգանք է գրել։ Եվ ելի մի դեպ, հա, եւ օպերայի շրջակայքում նույն մարդը ուներ սրճարան, որը ապամոնտաժված սրճարանների թվում էր։ Իսկ ընդհանուր առմամբ մտահոգություն կարող է լինել հետևյալի վերաբերյալ, որ այս հարաբերությունները թերևս մենք կարիք ունենք ավելի լայն համատեքստում հասկանալ եւ հասկանալ, թե ինչպես են կարգավորվում աշխարհի խոշոր քաղաքներում կամ աշխարհի քաղաքներում այս կարգի հարաբերությունները, եւ գուցե անհրաժեշտ է նման դեպքերին եւ իրավիճակներին տալ կոնկրետ իրավական կարգավորումներ։